Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին եւ մեր հաղորդմանը ձեր հարցերով կարող եք մասնակցել նաեւ ինքներդ զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով կամ գրելով մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@aradgtiktv.am հասցեով։ Այսօր աշխարհը նշում է, անդրադառնում է մեկ անգամ եւս հիշատակում է Դաունի համախտանիշ ունեցող մարդկանց խնդիրները եւ այդ առիթով մենք տաղավար ենք հրավիրել հոգեբան Սոֆիա Հովսեփյանին, որպեսզի հասկանանք ովքեր են Դաունի համախտանիշ ունեցողները, որն է նրանց իրական խնդիրը եւ որն է շրջապատի խնդիրը գուցե, եթե դուք ունեք հարցեր զանգահարեք։ Բարև ձեզ։ Բարև։ Սոֆիա, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Այդ օրը առանձնացվել է ուն կողմից, ովքեր էին հեղինակները, որպեսի անդրադարձը Դաունի համախտանիշ ունեցող մարդկանց խնդիրներին լինի ավելի մեծ պրիզմայով։ Դաունի համախտանիշ ունեցող մարդկանց կարիքներ, ես կասեի, չէի ասի խնդիրներ, որովհետև մենք ենք դիտարկում խնդիր, բայց սա այնքան էլ խնդիր չեն, որովհետև Դաունի համախտանիշ ունեցող մարդիկ շատ հետաքրքիր են եւ իրենք առանձնանում են իրենց տեսակով եւ արդեն վաղուց ինքը առանձնացված է որպես այդպիսին այս կարիքը եւ առաջին անգամ 19-րդ դարի վերջին 1870-ական թվականներին հենց Ջոն Դաունը առանձնացրեց եւ իր անունով էլ կոչվեց արդեն Դաունի համախտանիշ։ Դրանից հետո արդեն նա բժիշկ էր եւ եթե բժիշկ էր, այո, անգլիացի բժիշկ էր, որը որ քրոմոսոմների հետ կապված խնդիրը բացահայտեց, այսինքն 21-րդ քրոմոսոմի ավելը, այսինքն 46 ու եկի փոխարեն 47 եւ հենց այսպես առաջացավ երբ իր անունով էլ կոչվեց եւ հետագայում արդեն ավելի մեծ հետազոտություններ արվեց արդեն 19-րդ դարի վերջին եւ այսօր արդեն Փառք Աստծո եկել հասել են եզրահանգման, որ սա ոչ թե հիվանդություն է, այլ զուտ կարիք է եւ սա ապրելակերպ է արդեն համարվում եւ եթե նախկինում Դաունի համախտանիշ ունեցող մարդկանց մոտ կար սահմանափակում այսպես ասած, որ 20 տարեկանում արդեն մահանում են, այսօր Փառք Աստծո արդեն այդ տարիքային չափը մեծացել է մինչև 50-60 տարեկան եւ ավելին, հույս ունեմ, որ արդեն կհաղթահարվի որպես այս տարիքը, այո։ Հասկանալի է, ես խոստանում եմ, որ այսուհետ նրանց մասին խոսելիս կասեմ ոչ թե խնդիրներ, այլ կարիքներ։ Մենք էլ ամեն օր սովորում ենք, լրագրողները իհարկե մասնագետներ չեն, նեղ մասնագետներ, եւ հետաքրքիր է, երբ ես պատրաստվում էի հաղորդմանը եւ փնտրում էի բժիշկներ, ովքեր աշխատում են Դաունի համախտանիշ ունեցող մարդկանց հետ, բանից պարզվեց, որ իսկապես չկան ինչ որ հենց մասնագետներ, մտածում էի գուցե նյարդաբանները, գուցե հոգեբուժները, բայց բոլոր խորհուրդները տարան դեպի հոգեբանին։ Իսկապես այդ ավել քրոմոսոմը չի առաջացնում այնպիսի իրավիճակներ, որ բժշկին դիմելու նաև կարիք լինի։ Բնականաբար ցանկացած դիագնոզ, երբ որ ախտորոշում երբ որ դրվում է, բժշկի կողմից է սա դրվում, սակայն հետագա աշխատանքները այնքան էլ ինքը դեղորայքային բուժման կարիք չունի, որովհետև Դաունի համախտանիշ ունեցող երեխաների մոտ ավելի շատ տուժում է մտավորը մոտորիկան եւ այստեղ ավելի շատ ֆիզիոթերապևտի աշխատանք, ավելի շատ հոգեբանի, հատուկ մանկավարժի, լոգոպեդի, այսինքն խոսքի զարգացման, քան բժիշկների, որովհետեւ սա այն կարիքը չի, որը կարող ես դեղորայքի միջոցով միջամտությամբ բուժես, իհարկե բժշկի վերահսկողությունը պարտադիր է, պարզապես մեր կենցաղումը արդեն ընդունված, որ եթե դիմում են նեղ մասնագետներին խոսքի զարգացման, մտավորի զարգացման, այլևս իրենց թվում է բժշկի հսկողությունից պետք է դուրս լինի, սակայն նյարդաբանը նրան հսկում է, եւ նյարդաբանը եւ թերապևտը, այսինքն պարբերական սկզբունքով ցանկացած մարդու դեպքում ինչպես եւ պետք է դա լինի, այդպես էլ Դաունի համախտանիշ ունեցող երեխաների դեպքում պետք է դիմեն ծնողները, չխուսափեն բժիշկների հետ հարաբերվելուց, որովհետեւ շատ հաճախ է լինում, որ իրենք մտածում են բժիշկները կարող են սխալ ընթացք տան եւ միակ կարիքը, որը երեխան ունի, դա խոսքն է, որ պետք է բացեն, դրա համար միայն դիմում են լոգոպեդի կամ հոգեբանի, բայց այնուամենայնիվ միանշանակ բժշկի վերահսկողությունը պետք է։ Այո, իսկ ինչի հետ է պայմանավորված նրանց կյանքի տևողության բարձրացումը։
Շատ լավ հարց տվեցիք։ Եթե անդրադառնանք ձեր նախորդ հարցին, տարիներ առաջ, քանի որ չէին կարողացել գուշակել ինչից է առաջանում, ինչպես է առաջանում եւ այլն, հետազոտությունների արդյունքում արդեն կանխարգելելով լիքը խնդիրներ, այսօր հասան այն բանին, որ եթե նախկինում դաունի համախտանիշ ունեցող մարդիկ ապրում էին մինչև 20 տարեկանը, լավագույն դեպքում այսօր արդեն 50 տարեկան, 60 եւ գնում է տենդենսը դեպի 70 տարեկան։ Եվ այստեղ սա այս կարիքն է, որտեղ չես կարող տարանջատել բժշկի գործունեությունը եւ նեղ մասնագետների գործունեությունը, այսինքն հենց բժիշկների գործունեության արդյունքում է, որ կյանքի տևողությունը մեծացել է, նաև կենսամակարդակի փոփոխության։ Այսինքն, որքան գնում է նաև դեպի, բայց ոչ դեղորայքի ազդեցություն։ Իհարկե, դեղորայքի ազդեցությունը շատ հաճախ է լինում, որ կարող է հակադարձ էֆեկտ ունենալ, պետք է շատ ճիշտ ախտորոշել եւ շատ ճիշտ տանել դեպի զարգացումը երեխայի։ Նաև մտավորի զարգացման, երբ որ կարողանում են արդեն լուծել խնդիրը որպես այդպիսին, այսինքն զարգացնել երեխայի մտավորը, զարգացնել խոսքը եւ այլն եւ այլն, այս ամեն ինչը նաեւ շարժունակությունը տանում է դեպի կյանքի տևողության երկարացման։ Մենք երկար խոսում ենք դաունի համախտանիշ ունեցող մարդկանց մասին, բայց գուցե մեր հեռուստադիտողներից ոմանք լավ չեն պատկերացնում, թե ում մասին է ի վերջո խոսքը, չնայած շատ շատերը գիտեն, որ նրանք արտաքինից իհարկե տարբերվող բնութագրություն ունեն եւ միմյանց են նման։ Խնդրում եմ մեկ անգամ եւս հիշեցնենք հեռուստադիտողներին, թե ինչպես կարելի է ճանաչել դաունի համախտանիշ ունեցող մարդուն եւ արդյոք նա ճանաչելի է հենց ծնված վայրկյանից, թե այդ համախտանիշը իր բոլոր դրսեւորումներով ավելի արտահայտիչ է դառնում, ասենք, այսինչ տարիքից սկսած։ Դաունի համախտանիշով ծնված երեխաները հենց ծնվելու հենց վարկյաններից արդեն տարբերվում են եւ հետաքրքիր, բոլորը մեկը մյուսին նմանություն ունեն։ Քույր եղբայրների պես։ Քույր եղբայրների պես կարելի ասել, այո, իրենք բոլորը նման են, կարելի ասել իրար, եւ եթե ուշադիր լինեն իրենց աչքերի ձևը, բերանի դիրքը, լեզվի ձևը, ամեն ինչը տարբեր է եւ մկանային զարգացվածությունը, շարժունակությունը դաունի համախտանիշով երեխաների մոտ տարբեր է։ Իրենց մոտ աչքերը դեպի վեր ավելի կլորավուն է եւ առաջին հենց հայացքից միանգամից կարող են տարբերել, հա։ Շատ հետաքրքիր մի բան կա, իրենք ունեն շատ բարի են շատ դաունի համախտանիշ ունեցող երեխաները, իրենց տեսակով շատ ջպտերես են իրենք, շատ ջերմ են իրենք, հա, ու երբ որ ուշադիր են լինում հասարակության մեջ, իրենք միանգամից առանձնանում են։ Մեր երկրում է, որ թեև թիվը փոքր է, հասարակության մեջ այդքան շատ չես տեսնում շերտավոր, բայց օտար երկրում, այ օրինակ ԱՄՆ-ում շատ, բավականին շատ է ավելի մեծ, և այնտեղ ստեղծված են բոլոր պայմանները, որպեսզի դաունի համախտանիշ ունեցող երեխաները սոցիալիզացվեն հասարակության ամբողջությամբ, անգամ աշխատատեղերի ստեղծմամբ, անգամ կրթական գործընթացում, և վերջերս մի քանի տարի առաջ, երբ որ Հայաստանից գնացել էին պատվիրակություն դեպի ԱՄՆ, այնտեղ կար, իրենց տարել էին մի ռեստորան, որտեղ բոլոր աշխատողները հենց դաունի համախտանիշ ունեցող մարդիկ էին, և անգամ խոհարարը, անգամ մատուցողները, բոլորը, հա, և իրենք հիացած էին ընդհանրապես իրենց մատուցման ձևով, իրենց մատուցման ոճով, ինչ որտեղ մենք շատ բան ունենք սովորելու իրենցից։ Այո, իհարկե։ Իսկ վիճակագրությունն է Հայաստանում ինչպիսին է, դուք նշեցիք, որ քիչ են, դա տարածաշրջանի մյուս երկրների հետ համեմատած է քիչ, թե ընդհանրապես աշխարհում մենք այս տեսակետից համարվում ենք պասիվ։ Ցավոք, ոչ մի վիճակագրական տվյալ, գրեթե ոչ մի հիվանդության, այդ թվում նաև հաշմանդամության համար Հայաստանում ստույգ չկա, այդ թվում նաև դաունի համախտանիշով։ 2014 թվականի դրությամբ թվագրված 22 դաունի համախտանիշով կան մարդիկ, բայց այնուամենայնիվ այնքան էլ դա ստույգ տեղեկություն չի, վստահ եմ, որ հեռավոր գյուղերում, որտեղ անգամ մարդիկ իրազեկված չեն, որ դա դաունի համախտանիշ է, կամ ուղղակի չեն ներկայացնում ամաչելով եւ այլն, ստույգ թիվ գրանցված չի կամ հրապարակված չի այս թիվը։ Դրա համար Հայաստանում դեռ երկար ժամանակ կարծում եմ, որ չենք իմանա հստակ, թե որքան է թիվը եւ ինչ կլինի։ Հույս ունեմ, որ տարիների ընթացքում մարդկանց եւ տեղեկացվածությունը կբարձրանա, որ դա ոչ թե կդիտարկեն հիվանդություն, այլ կդիտարկեն ապրելակերպ, ապրելակերպ, կենսակերպ, սա, եւ չեն համաչի ուղղակի, հա, առավել եւս, որ սա ինքը որպես այդպիսին հիվանդություն էլ չի, եւ դաունի համախտանիշ ունեցող երեխաները շատ շատ շնորհքով մարդիկ կարող են դառնալ,
Եվ ինչ որ տեղ մենք օրինակ վերցնենք իրենցից, ինչու ապաթակցնել էս երեխաներին։ Այո, Սոֆիա, իսկ Դաունի համախտանիշ ունեցող մարդուն այնուամենայնիվ պետք է տանել ախտորոշման, թե դա այնքան ակնհայտ է, որ կրկնակի հետազոտությունների կարիք չի լինում և ախտորոշումը հաստատելու կարիք չի լինում։ Ախտորոշումը անմիջականորեն, հենց անմիջապես կարծում եմ, որ ծննդատանը կարող են տալ, հետագայում իհարկե ծնողները համոզվելու համար միշտ լինում է, հա, կրկնակի այցերը ախտորոշման համար, իհարկե զուտ հանգիստ լինելու համար կարող են տանել, սակայն Փառք Աստծո, այսօր արդեն գիտությունը բավականին զարգացել է, տեխնիկան էլ է բավական զարգացել, այսօր անգամ ներարգանդային շրջանում կարող են տարորոշել, որ երեխան ունի Դաունի սինդրոմ, եւ հայտնի է, որ հա, արդեն մեծ, մինչև 7 ամսական, հա, այսպես 7, 6, 7 ամսական, արդեն այն է, որ եթե նույնիսկ ընտանիքը որոշի, որ լինում են դեպքեր, որ արդեն վաղ Հայաստանում ես տեղյակ չեմ, բայց ԱՄՆ-ում էլի վաղ արդեն պարզումը կա և շատ հաճախ է լինում, որ դադարեցնում են հղիությունը, իհարկե այստեղ դեռ ցանկացած կարիքի դեպքում բավականին ուշ են հայտնաբերում, այնպես որ երբեմն և այլ ընտրանք չի մնում ծնողին։ Իսկ ինչ է ասում գիտությունը այդ քրոմոսոմի, ավելորդ քրոմոսոմի հայտնվելու պատճառաբանության մասին։ Ավելի շատ ժառանգական, այսինքն պետք է անպայման երկու ծնողների կողմից լինի մի որևէ նմանատիպ խնդիր, որ հանգեցնի դրան, թե հնարավոր է ասենք էկոլոգիական պայմանները, ինչ որ մի բան ասեն և քրոմոսոմների հետ մի բան փոխվի, ինչն է դառնում։ Շատ բաների հետ կարող է կապված լինել, բայց այսօր ամեն դեպքում ասում այն մասին, որ կնոջ տարիքի հետ է կապված և 25 տարեկանից արդեն բարձր կանանց մոտ հավանականությունը Դաունի համախտանիշ ունեցող երեխայի ծնելու ավելի մեծ է և ավելի շատ ամբողջ խնդիրը դրվում է այստեղ, կարելի ասել խնդիր կամ կարիք չի։ Քանի տարեկանից ներեցեք։ 25-ից սկսած հավանականությունը, այո, կարող է եթե աշխարհում 800 մեծ տարիք չի համարվում, որպես ծննդաբերող կին մեծ է համարվում և մեծ, այսպես ասեմ, աշխարհում այդ եթե նայենք, հա, 800-ից մեկը կարող է լինել, հա, Դաունի համախտանիշով, արդեն 30 տարեկանից իջնում է մինչև 500-ից մեկը, 31, 2-ից մինչև 35 տարեկանը բավականին հավանականությունը մեծանում է, այսինքն յուրաքանչյուր 50-ից մեկը կարող է ծնվել։ Իսկ տղամարդու տարիքը ոչ մի նշանակություն չունի։ Այս դեպքում ես չգիտեմ խտրական մոտեցում է, թե ինչ է, եթե մոտենանք այսպես, բայց ամեն դեպքում ավելի շատ կնոջ տարիքի հետ է կապվում։ Սոֆիա, դուք նշեցիք, որ 2014-ից հետո ծնվածների մեջ 22 արդեն դեպք ունենք, այսինքն 2.5-2 տարեկան 22 երեխա, ինչը Հայաստանի համար փոքր թիվ երևի թե չի համարվում այս խնդրի դեպքում, իսկ ինչ է առաջարկում այսօր Հայաստանը, մեր երկիրը նման համախտանիշով երեխա ունեցող ընտանիքներին, ծնողը ուր է գնում։ 14 թվականին, ինչպես նշեցի արդեն, կան արդեն թվով 22 երեխա, սակայն սա մեզ հայտնի թիվն է, կարող է ավելի մեծ է թիվը, մենք տեղյակ չենք։ Եվ մինչև 14 թվականը արդեն բնականաբար կլինեն դպրոցներում և արդեն կարող ենք ասել, որ կան, այո, շատ դպրոցներում կան, շատ հատուկ դպրոցներում են եղել Դաունի համախտանիշ ունեցող երեխաները։ Այսօր Փառք Աստծո, մենք ունենք մի վիճակ, որ և կրթական վիճակը կարող ենք արդեն ներկայացնել, որ բավարար եւոք և արդեն հասարակության մեջ ընդգրկված են երեխաները, սոցիալիզացվում են, չեն փակված հատուկ դպրոցներում, հասարակությունից կտրված չեն և միևնույն ժամանակ ունենք բավականին շատ աջակցող կենտրոններ, վերականգնողական կենտրոններ, որտեղ որ ծնողները կարող են դիմել։ Իհարկե հասարակական կազմակերպությունների մակարդակով հասարակական կազմակերպությունն է, պետական աջակցություն որպես այդպիսին, գիտեմ, որ կան վերականգնողական կենտրոնում կան հատուկ մանկավարժներ և այլ կարիքներ, այլ մասնագետներ, հոգեբաններ, ֆիզիոթերապիստներ,
տարբեր մասնագետներ, հա, կան արդեն մասնավոր կառույցներ, որտեղ ծնողները կարող են դիմել, շատ չեն ցավոք այսօր պետական աջակցությունը, սակայն երբ որ երեխան արդեն հաճախում է դպրոց, դպրոցում արդեն կան բազմամասնագիտական թիմ, որը այսօր կոչվում է արդեն աջակցող թիմ, եւ աջակցող թիմը հենց համապատասխան ծառայությունները մատուցում է, ինչու՞ չէ նաեւ կազմակերպվում է երեխայի կրթությունը դպրոցում, դպրոցում, իսկ մինչեւ դպրոցը մինչեւ դպրոց նախակրթարանների կենտրոններ նախակրթարաններում, այսպես ասած, այսօր չունենք դեռ աջակցող կենտրոններ, սակայն ունենք, կարծես թե, կից վերականգնողական կենտրոններ, ունենք հիվանդանոցային դպրոցներ, որտեղ որ կարող են այցելել, իհարկե ես ցույց շատ տվյալներ չեմ կարող տալ, որովհետև ինձ էլ հայտնի չեն շատերը։ Հասկանալի է։ Սոֆիա, իսկ այս երեխաների հետ աշխատող թիմը, դուք ասացիք, որ բազմամասնագիտական թիմ է, եւ նրանց մեջ հատուկ մանկավարժները, հոգեբանները, սոցիալական աշխատողը, լոգոպեդը եւ այլն։ Կան հատուկ մանկավարժի, հենց կա այնպիսի տիպ հատուկ մանկավարժի, որ հենց նախատեսված է դա ունի համախտանիշ ունեցողների համար, այսինքն օրինակ ինչպես լսողության խնդիրներ ունեցողների համար սուրդո մանկավարժ կամ օլիգո մանկավարժ եւ այլն Դաունի սինդրոմ ունեցողների համար։ Քանի որ Դաունի սինդրոմ ունեցող երեխաների մոտ մտավորն է տուժած, բնականաբար այստեղ հենց հատուկ մանկավարժներն են աշխատում, նախկին օլիգոֆրենո մանկավարժությունը, որը որ այսօր արդեն հենց հատուկ մանկավարժություն է կոչվում։ Այդպես է կոչվում հատուկ մանկավարժություն, այլևս չի առանձնացվում տիֆլո, սուրդո մանկավարժությունը ամբողջական։ Եվ այսօր մեր մոտ արդեն համընդհանուր է գնում, հա, կրթությունը, որովհետև բոլորից հատուկ մանկավարժը տեղյակ է եւ տեսողության խնդիր նեղ մասնագիտացումից բացի, այն որ կա տիտլո մանկավարժներ եւ սուրբո մանկավարժներ, նաեւ հենց բուն հատուկ մանկավարժները տեղյակ են այդ կարիքներին եւ իրենք կարող են արդեն աջակցել եւ համապատասխան ծառայությունը մատուցել երեխաներին։ Եվ դպրոցներում հիմնականում բացի նեղ մասնագետներից, եթե իհարկե երեխաների թիվը մեծ է, այսինքն լսողության կարիք ունեցող երեխաների թիվը գոնե 6-ից 10 երեխա է, նոր կան սուրդո մանկավարժներ, ապա պարտադիր կերպով կան հատուկ մանկավարժներ, որոնք որ կարող են աջակցել եւ լսողության կարիք ունեցող եւ Դաունի սինդրոմ ունեցող եւ աուտիզմ ունեցող, այսինքն տարբեր երեխաներ կարող են։ Ճիշտ է, մենք մեր ներառական կրթական համակարգ կը հաշվում ենք հաջողված, այո, եւ իհարկե դա մեծ քայլ է, շատ մեծ քայլ է ներառական համակարգում սովորող երեխաների համար եւ նաեւ նրանց դասընկերների, ովքեր խնդիրներ կարծես թե չունեն, բայց այնուամենայնիվ իհարկե կան դեռևս տարբեր մանր խնդիրներ, որ իրենց լուծման կարիքն ունեն։ Կոնկրետ այս դեպքում դուք գտնում եք, որ ճիշտ է, որ մեկ հատուկ մանկավարժը աշխատի եւ լսողության խնդիր ունեցողի հետ եւ Դաունի համախտանիշ ունեցողի եւ տեսողության եւ այլն, այսինքն գուցե դա իհարկե հնարավորության հարց է, որ դպրոցում լինի, ասենք, 6 տիպի հատուկ մանկավարժ, բայց մեծ հաշվով դուք որպես մասնագետ ճիշտ եք համարում դա, որ մեկ մասնագետ աշխատի բոլոր տեսակի խնդիրներ ունեցող երեխաների հետ։ Իհարկե ճիշտ չեմ համարում, բայց տեսեք, խնդիրը ինչու՞ է։ Կա դպրոցում, ենթադրենք, մեկ տեսողության կարիք ունեցող երեխա, այս դեպքում դիպլոմ մանկավարժը որպես այդպիսին ընդունել աշխատանքի, ինքը պետք է աշխատի տեսողության խնդիր ունեցող երեխայի հետ։ Սակայն դժվարությունները կան արդեն մտավոր կարիք ունեցող երեխաների հետ աշխատելուց, հա։ Դրա համար վերցվում է ավելի շատ այ հատուկ մանկավարժներ, ելնելով երեխաների քանակից, ովքեր որ իրենց աջակցությունը կցուցաբերեն։ Այստեղ ինչ որ ձևով դրված չի խիստ, հա, ով պետք է լինի աշխատող։ Եթե իհարկե կան լսողության կարիք ունեցող երեխաներ, միանշանակ ընդունում է սուրդո մանկավարժ եւ ոչ թե միայն հատուկ մանկավարժ։ Իսկ քանի որ մնացած երեխաների քանակը ավելի մեծ է, դպրոցներ կան, որ ունեն 4, 5, 6 հատուկ մանկավարժներ, որոնցից մեկը կարող է լինել սուրդո, մեկը տիֆլո մանկավարժ, ու հաստատ այդ խնդիրը չկա։ Ավելի շատ երեխաների կարիքների վրա են հենվում, երբ որ ընդունում են հատուկ մանկավարժին։ Մենք այն դեռ չենք ասել, հա, միգուցե եւ լավ է, որովհետեւ մեր մասնագետները բազմա պրոֆիլ են, այսպես ասած, եւ շատ տեղեկացված են բոլոր կարիքներին։ Մենք չունենք եվրոպական երկրների նման, որ հոգեբանը պետք է աշխատի Դաունի համախտանիշ ունեցող երեխայի
հիշողության հետ, մյուս հոգեբանը ուշադրության հետ, մյուս հոգեբանը նույնիսկ այդպիսի բաժանումներ կան, որոնք որ ես չեմ գնահատի ոչ մի կերպ, հա, ոչ դրական, ոչ բացասական, իրենք եթե գտնում են, որ այդպես է ճիշտ եւ ունեն հաջողություն, ինչու՞ չէ, ես կարող եմ ուղակի խրախուսեմ դա, բայց եթե մենք էլ մեկ մասնագետով ունենք լուրջ հաջողություններ, իսկ ինչու՞ ոչ մերը եւ ինչու՞ ենթադրենք այդ պահին երեխայի մի հոգեբանը ուղակի հետեղ չեղավ, մյուս հոգեբանը չզբաղվի, քանի որ ինքը այլ ոլորտի վրա էր աշխատելու, այսինքն մյուս մասնագետը, այսինքն դուրս է գալիս, որ շատ կարևոր է, որ լինես էլի բազմապրոֆիլ ու հասկանաս խնդրին բոլոր կողմերից, ոչ թե ընդամենը մեկ կողմը տեսնես, մյուս կողմերին ծանոթ չլինես, դա այնքան էլ հայեցի չի, այսպես ասեմ։ Հասկանալի է, կարծում եմ նրանք ծանոթ են մյուս կողմերին էլ, պարզապես շատ մանրամասն են բաժանել։ Շատ, տարբեր, այսպես ասեմ։ Իսկ եթե համեմատում եք արդյունքները, արդյունավետությունը մեծ է այդքան նեղացրած մոտեցման դեպքում, ծանրաբեռնվածության, եթե ուշադրության համար մի հոգեբանի աշխատում հիշողության համար։ Ես մի քիչ այդտեղ չափազանցրեցի, հա, այդ իմացական պրոցեսների առումով, բայց ուղղակի ասեմ, այնտեղ վարքի վրա աշխատում եմ մեկ հոգեբանը, իմացական պրոցեսների վրա աշխատում եմ մեկ այլ մասնագետ ու տարանջատել են, իսկ մեր երկրում վարկային թերապևտ որպես այդպիսին միայն կա, գիտեք, միջազգ այդ նոր ուղի կարծես թե հիմա կոչվում է դպրոցը, այնտեղ, բայց դպրոցներում վարկային թերապևտներ չկան եւ հոգեբաններն են իրականացնում երեխայի վարկի արդեն վարկային խնդիրների հաղթարումը, միևնույն ժամանակ իմացական պրոցեսների զարգացումը, միևնույն ժամանակ ադապտացիան դպրոցում, այսինքն մեկ հոգեբանի վրա դրված է։ Իհարկե, եթե գնահատեմ, մեծ ծանրաբեռնվածություն է, բայց միևնույն ժամանակ հաղթահարելի է։ Շատ լավ կլինի, որ այդպես մի քանի, բայց մենք էլ գիտենք, որ տնտեսական վիճակը դա թույլ չի տա ուղղակի մեր երկրում եւ փորձում ենք լուծենք այն խնդիրները, որոնք որ մեր առջև դրված են եւ երեխայի կարիքը պահանջում են։ Սոֆիա, եւ հիմա խնդրում եմ ավելի մանրամասն ասեք, թե ով ինչ է անում մեր եղած թիմում, դա ունի համախտանիշ ունեցող, ասենք թե 2 տարեկան երեխայի հետ, մայրը նրան տանում է այդ կենտրոններից որևէ մեկը կամ գուցե պետական վերականգնողական կենտրոն, հա, ով է նրանց դիմավորում, ով է լինում հիմնական տանող, աշխատանքը տանող մասնագետը, ովքեր են պարբերաբար հրավիրվում, գուցե կա նաև նման բան, չգիտեմ, արտ թերապիստներ կամ մեկ այլ մասնագետներ, որ մի որոշակի ցիկլով պարապեն երեխաների հետ, բայց հիմնական դասընթացը վարում է, ասենք, հոգեբանը, կամ ինչ է կատարվում կենտրոնում։ Այստեղ շեշտը դնել հոգեբանի կամ հատուկ մանկավարժի կամ ինչ որ թիմային աշխատանքի դեպքում բոլորը հավասարաչափ պատասխանատու են երեխայի զարգացման վրա։ Բայց մեկ օր գալով երեխան եւ նրա ծնողը տեսնում են բոլորին։ Մեկ օր չէ։ Մեկ օր չէ, երեխային, այ կարող եմ ես ասել դպրոցի օրինակով, քանի որ յուրաքանչյուր կառույց ունի իր ներքին կանոնակարգ եւ աշխատելավոճը, ես չեմ կարող, հա, խոսեմ։ Դուք դպրոցներում եք հիմնականում։ Ես դպրոցներում, ես կարող եմ խոսել դպրոցների մասին, ոչ թե նրանցից տեղյակ չեմ, այ ուղղակի ես ինքսինս իրավունք չեմ վերապահի խոսել մի կառույցների մասին, որտեղ ներսում չեմ, հա։ Դուք նաև վերապատրաստում եք դպրոցի մասնագետներին։ Վերապատրաստում եմ դպրոցի մասնագետներին եւ կենտրոնների մասնագետներին եւ կարող եմ ասել հետեւյալը, որ դպրոցում, երբ որ երեխան գալիս է, կարիքի գնահատումը արվում է բոլոր մասնագետների կողմից եւ դրվում է բոլոր մասնագետների կողմից համապատասխան նպատակ, նպատակը ուղղվում է երեխայի կարիքի լուծմանը, այսինքն եթե կա կարիքը, ուրեմն պետք է լուծենք եւ դարձնենք արդեն իր համար կարողություն դա։ Այստեղ նպատակը դրվում է յուրաքանչյուր մասնագետի կողմից իր պրոֆիլից ելնելով, այսինքն հաստատ հոգեբանը չի դնի խոսքի զարգացում, հա, հոգեբանը կդնի երեխայի հարմարեցումը, վարքային խնդիրներ, եթե կան, մտավորի զարգացումը, եթե կա, իհարկե դա ունի համախտանիշի դեպքում, եթեով չենք ասի այս մասին։ Լոգոպեդը արդեն որպես այդպիսի նպատակը կդնի խոսքը, խոսքի զարգացումը, նաև մտավորի զարգացումը, քանի որ խոսքը եւ մտավորը միասին մտածողությունը փոխկապակցված են, արդեն հատուկ մանկավարժը երեխայի կրթական կարիքները կդնի, այս նորից իմացական ճանաչողական գործընթացների զարգացում, ինչպես նաև ուսուցման պրոցեսի։ Դա ինչ որքանով է տարբերվում հոգեբանի աշխատանքից։ Տարբերվում է, որովհետեւ ամեն մեկը իր պրոֆիլով է դա անում, ճանաչողական, ոչ թե իմացական զուտ հիշողություն, ուշադրություն եւ այլն, այլ երեխայի ճանաչողությունը առարկայական միջավայր, շրջապատի
ամեն ինչ հա շրջապատում ինչ կա։ Էրգոթերապիստներ նույնպես կան։ Դպրոցներում ցավոք այսօր դեռ չկան էրգոթերապիստներ, կենտրոններում կան, որոնք որ այի աշխատում են երեխայի խոշոր եւ հիմնականում մանր մոտորիկայի վրա, եւ դպրոցներում չկա այդ ֆունկցիան, նույնպես բաժանվում է արդեն եւ հոգեբանն է աշխատում իր պրոֆիլից ելնելով հատուկ մանկավարժը, եւ ամենակարևորն ինչ է թիմային, որ փող կապակցված են աշխատում, այսինքն եթե լոգոպեդը աշխատում է խոսքի զարգացման վրա եւ փորձում է ինչ որ հնչյունի, հա, արտաբերումը զարգացնել, հաստատ հոգեբանը պետք է պահի այդ խնդիրը եւ նույն ժամանակ ծնողը, եւ շատ կարեւոր է, որ բազմամասնագիտական թիմի աջակցող թիմի անդամ համարվում է նաեւ ծնողը, այսինքն ինքը ներգրաված է լինում երեխայի զարգացման հարցում, սովորում է ինչպես երեխային մոտ ձևավորել, ենթադրենք, որոշակի հմտություններ, եւ արդեն 4 ժամ կամ 8 ժամ դպրոցում լինելուց կամ կենտրոնում լինելուց հետո ծնողը տանը ապահովում է երեխայի մոտ կոնկրետ հմտություն դարձնելու նոր դրվաց։ Այսինքն ծնողը միշտ երեխայի հետ դպրոցում է։ Եթե դպրոցում չի, ուրեմն ծնողը տեղյակ է, թե ինչ է արվել երեխայի հետ, որպեսզի շարունակի, միշտ չի զուտ ելնելով կարիքից, այսինքն եթե երեխան ունի կարիք, որ ծնողը պետք է լինի դպրոցում, ապա ինքը լինում է այնքան ժամանակ, մինչև երեխան դառնում է առավել ինքնուրույն կամ հարմարվում է միջավայրին, եւ արդեն ծնողը դուրս է գալիս, բայց սա չի նշանակում, որ եթե մենք աշխատում ենք, ապա ծնողը չպիտի տեղյակ լինի։ Այն ժամանակ, երբ որ ծնողը արդեն ինքն իր լիազորությունները թողնում է ամբողջությամբ մասնագետների վրա, այստեղ արդեն կարելի է ասել, որ զարգացումը շատ դանդաղ տեմպով կամ ուղղակի ասել, որ չի լինի զարգացում, որովհետեւ ի վերջո անընդհատ ծնողն է երեխայի կողքին։ Միևնույն ժամանակ ծնող երեխա կապը շատ ավելի արագ է տանում երեխայի զարգացումը։ Իսկ ծնողների հետ աշխատանքի կետեր կան, հատկապես այն ծնողների, ում համար դա նորություն է եւ նոր են հանդիպել, հա, այդ իրավիճակին, կան հոգեբաններ, որ անմիջապես նրանց հետ աշխատեն, բացատրեն ինչ միջոց է, եւ կրկին այդ կենտրոններում, թե պարզապես պետք է ծանոթի միջոցով գտնել իրավիճակը։ Ես չէի ասի ծանոթի միջոցով, այսօր շատ ծառայության կենտրոններ կան, տեղյակ չեմ անվճար կենտրոններ կան թե ոչ, բայց ամեն դեպքում վճարովի կենտրոնները շատ կան, շատ լավ հմուտ մասնագետներ ունենք, ովքեր որ խորհրդատվությունը տրամադրում են, իրազեկումը բարձրացնում են, այնպես որ չեմ կարող ասել պետական մակարդակում որքանով է սա լուծվում, բայց զբաղվածության կենտրոնները եւ ծառայության կենտրոնները շատ են արդեն։ Հասկանալի է։ Լիլիթ, իսկ ներողություն, Սոֆիա, իսկ շաբաթական քանի անգամ են գալիս, ասենք, մինչև դպրոց գնացող երեխաները, հա, նախադպրոցական տարիքի երեխաները, դուք ո՞րն եք ճիշտ համարում, որ նրանք ամեն օրվա դասընթացների մասնակցեն, թե շաբաթվա մեջ որոշակի հստակ օրեր կան, ժամանակ, որ ավելորդ ծանրաբեռնվածություն նույնպես նրանց վրա չէ լինի։ Սա շատ անհատական է, ելնելով երեխայի կարիքից կարող է այնպես լինի, որ երեխայի կարիքը պահանջում է ամենօրյա ծանրաբեռնվածություն, նախարմարեցում առավել արագ կազմակերպելու համար, կամ եթե համակցվածը մի քանի խնդիրներից, այսինքն կարող է լինել վարքային խնդիրներ, կլման պրոցեսի խնդիրներ եւ այլն եւ այլն, այստեղ կարող է այնպես լինի, որ շաբաթական 3 օր մնացած ժամանակահատվածը իհարկե չպետք է բարձի թողի վիճակում լինի, այսինքն ծնողը տանը կազմակերպի երեխայի այդ որոշակի կարիքների, պարապմունքների արդեն հաղթարումը, եւ հետագայում նորից մասնագետների հետ աշխատանք, նորից խորհրդատվություն, նորից աշխատանք, այսինքն յուրաքանչյուր երեխայի հետ առանձին է դրվում իր պարապմունքների քանակը, ծանրաբեռնվածության չափը, եւ ըստ այդում աշխատում են։ Եթե ասենք, որ ես կարծում եի հատուկ ծրագիր կա, որ յուրաքանչյուր երեխա ունենում է հատուկ ծրագիր, անհատական ծրագիր, երբեւե հնարավոր չի լինում մեկ ծրագրով բաշխել բոլոր երեխաների վրա եւ աշխատել։ Երեխա կա, որը որ կարող է ենթադրենք ուշադրությունը կենտրոնացնել 15 րոպե, հա, դրանից հետո իր մոտ դրսևորումներ է լինում վարքային, ապա երեխային ծանրաբեռնել միանգամից կես ժամ, սա սխալ է, պետք է հասնես կես ժամին, դնելով նպատակ 14 րոպե անգամ, այսինքն որպեսզի երեխան մոտիվացիա առաջացնես, հա, դեպի քեզ գալու, դեպի երկար կենտրոնանալու, դեպի վստահելու, այսինքն կամաց-կամաց պետք է, միանգամից չես կարող իհարկե հաղթարել, իսկ եթե հնարավոր է, կան երեխաներ, որ կես ժամ 40 րոպե աշխատում ես։ Սոֆիա, մենք այստեղ ունենք հարց հեռուստադիտողից,
նա գրում է բարև ձեզ, հետաքրքիր է լսել հոգեբանի խոսքը այս թեմայով, ես մի քանի անգամ կարդացել եմ, որ դա ունի համախտանիշ ունեցող երիտասարդները շատ օշտված են լինում, տաղանդավոր, նրանք լավ նկարում են, ինչ կասի Սոֆյան իր փորձից։ Ցանկացած երեխայի դեռ երեխայի երբ որ տալիս ես հնարավորություն ստեղծագործելու, այդ թվում նաև դա ունի համախտանիշ ունեցող երեխաների մոտ, իհարկե իրենք դրսևորում են իրենց երևակայության բոլոր սահմանները, եւ դա ունի համախտանիշ ունեցող երեխաները ամենևին չեն տարբերվում, եւ իսկապես իրենք ունեն օշտվածություններ, որոնք որ պետք է շատ ճիշտ գնահատես եւ ճիշտ ընթացք տաս։ Եթե դա ունի համախտանիշով երեխաների մոտ զարգացնում ես հմտություններ, ապա կարող ես ստանալ լավագույն արդյունքը։ Այսինքն զարգացնելով ցանկացած բնագավառում, կարող է դա լինել խոհարարության մեջ, իրենք շատ լավ ստեղծագործում եւ արարում են, կարող է դա լինել հայտամշակման մեջ, որտեղ իրենք շատ լավ աշխատում են։ Ցավոք մենք Հայաստանում չունենք դեռ այդ փորձը, ինչու, որովհետեւ չունենք հետագան երեխայի կազմակերպված, այսինքն դպրոցից հետո որոշակի հմտություններ, այն ինչ տալիս է դպրոցը կամ այն ինչ տալիս է ծնողը, այսքանով ենք բավարարվում, սակայն այնինչ մենք ունենք այսօր, այո, կարող ենք ասել, որ կիսատ է մնում, սակայն հույս կա, որ շարունակությունը կապահովվի։ Սակայն այնինչ այսօր ունենք, բավականին մեծ արդյունքներ են, այսինքն երեխաների մոտ հնարավոր այդ պոտենցիալը բացվում է եւ երեխաները փորձում են դրսեւորեն իրենց, այո, իրենց մոտ կա նկարչական ջիղ, չեմ կարող ասել բոլորի մոտ հետաքրքրություններ, բայց շատ շատերի մոտ դա նկատվում է եւ հնարավորություն տրվում է երեխային ազատ ստեղծագործելու։ Հասկանալի է։ Սոֆիա, եւ այն հարցը, որից հետո անցանք գովազդին, եթե մարդը դա ունի համախտանիշ, ունի էլ ինչ համակցված խնդիրներ, հնարավոր է որ լինեն, լինում է որ դա ունի համախտանիշ ունեցողի մոտ նաև աուտիզմ հայտնաբերվի, և ինչի հետ է կապված ձեր խոսքի առաջին մասում դուք նշեցիք, որ խոսքի զարգացման համար իհարկե լոգոպեդներ աշխատում են եւ այլն, եւ հնարավոր է դա ուշանա, թերանա, դա նաև լսողության խնդիրներ են ունենում, թե զուտ արտիկուլյացիոն խնդիր է։ Ոչինչ բացառել չենք կարող, որովհետև շատ հաճախ է պատահում, երբ որ բազմակի կարիք ունեցող երեխաներ են լինում, այդ թվում նաև հավանական է, որ կա դա ունի համախտանիշ ունեցող երեխա, եւ նույն ժամանակ աուտիզմ։ Մեր մոտ դեռ չկա նման դեպք, Հայաստանում չի հանդիպել, աշխարհում նույնպես չեմ լսել նման դեպք, հավանական է, որ կա, սակայն բավականին նեղ պահված այսպես ինֆորմացիա, որը որ ես ծանոթ չեմ ամեն դեպքում։ Դա ունի համախտանիշի դեպքում հիմնականում տեղյակեք մտավորն է տուժում, և այստեղ շատ կարևոր է, թե որքանով է տուժել, դրանից էլ կապված է, որքանով է զարգանում խոսքը, այսինքն կարող է մտավորը տուժած լինի չափավոր, միջին կամ ծանր կամ թեթև այսպես, և թեթևի դեպքում հաճախ զարգանում է խոսքը բավականին լավ, ավելի հեշտությամբ, միջին մակարդակում նույնպես հնարավոր է լինում խոսքի զարգացումը, այ արդեն ծանրի դեպքում բավականին բարդ է, բավականին բարդ ասելով կարելի ասել խոսքի զարգացումը գրեթե չի նկատվում։ Բնականաբար դժվարությունները կապված են իր բերանի ապարատի հետ, մտավորի հետ, քանի որ նորից կրկնեմ, խոսքը եւ մտածողությունը միասին փոխկապակցված են, եթե զարգանում է խոսքը, բնականաբար զարգանում է նաեւ մտածողությունը եւ մտավորը։ Հասկանալի է։ Երեխայի բերանի ապարատը, ատամնաշար, ընդհանրապես ատամնաշարը, լեզվի դիրքը, եթե գիտեք, առավել չափերով մեծ է եւ հիմնականում իրենք բերանը փակելու դժվարություններ ունեն, երկարատև է աշխատանքը, սակայն հաղթահարելի է, բոլոր դեպքերում չեմ կարող ասել, բայց հիմնական թեթև դեպքերում հաղթահարվում են։ Հասկանալի է։ Ինձ հուշում են, որ մեր ժամանակը արդեն սպառվեց։ Սոֆիա, շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում մեր հոգեբան Սոֆիա Հովսեփյանը, եւ մենք խոսում էինք դա ունի համախտանիշ ունեցող մարդկանց կարիքների մասին, մեր հյուրը ինձ սովորեցրեց, որ չի կոչվում խնդիր, պետք է նրանց մասին խոսելուց ասել կարիքներ, որովհետեւ իրականում դա չի այսօր համարվում հիվանդություն, այլ ընդհանրապես վիճակ է, կենսաձև, և
նրանց համար կան կարիքներ, ոչ թե խնդիրներ, եւ յուրաքանչյուրս կարող ենք այդ կարիքները հոգալ նաեւ մեր վերաբերմունքով, ինչու՞ չէ, եթե նաեւ մասնագետ ենք մեր մասնագիտական օգնությամբ, իսկ ծնողներին, ովքեր հանկարծ հանդիպում են նման խնդրի, պետք չէ ընկճվել, որովհետեւ Հայաստանում նույնպես կան շատ տարբեր փաստորեն հաստատություններ, հասարակական եւ նաեւ դպրոցներում են ստեղծված համապատասխան պայմաններ, որպեսզի երեխաների զարգացումը տեղի ունենա որքան հնարավոր է լավ։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին, ժամը 18-ին, մինչ հանդիպում, առողջ եղեք։